Բարև ձեզ, սիրելի հայրենակիցներ, այսօրվա նյութս կգետրոնացնեմ օդար բարերու գործածության, որ Հայաստանի մեջ վերածված է համաճարակի, համընդհանուր և անսանց թշպախտություն մնե և ցավալի, որ բեդական օրեն սանցող մարմին մը քոյություն չունի, բացի անգե հերադեսիլը և ազգային ժողովը հսկող մեկը չգա, թե ինչու համար օդար բարեր գործածեն այս կարուցներու մեջ։ Դեսակմը նորարարություն, ասեմ, կամ հբարդանալու միջոց ձևավորված է որոշ անցերու մեջ, որոնք օդար բարեր գործածելով ինքնին զարգացած արդի մտավորական կնկատեմ։ Իրականության մեջ, ասոնք, հայերեն լեզվի արժեքը չեն գիտեր, չեն քննահադեր, թե ինչպիսի ջոգունություն և հարստություն ունի հայերեն լեզուն։ Օդար հայակետները լավ ֆրանսացի, անգլիացի, գերմանացի, իտալացի կովապանած են մեր լեզվի հարստությունը որպես արմատ, ոճապանություն և բարդ բարեր գերդելու թյուրություն ունեցող հարուստ լեզումը։ Բայց թշպախտաբար դիսակրակետ հայերը, որոնք բեդական բարձր պաշտոնյաներ, կամ համալսարանավարտներ, կամ լրագրողներ, հոդվածակիրեր, կամ թուղթ մրոդող բանաստեղծներ, հայոց լեզվի արժեքը չեն գիտեր և ժամանակ չեն ադգացներ ադ բարերուն արմատները սորվելու, վերլուծելու և պաղտադելու լադիներենի, հունարենի և ավելի հին բահլավերենի, կամ եբրայցերենի, սանսկրիտի հետ, որպես իմանան, թե բարերը ուրտեղ են ծագումարած են։ Անցյալին ասած իմ և կգրտնեմ, Հրաչյա Աջարյանի հայ լեզվի արմատական բառարանը չորս հատորյա ամեն զարգացած մտավորական հայ իր դամ մեջ պետք է ունենա։ Եթե իր դամ մեջ չունի, համակարգի չի մեջ թյուրությամբ գրնա մտնալ Նաիրի Գայանը և հոնդեղը դեղաթրված է։ Եվ որև է պար, որ հայերեն ունինք, անոնց պացադրությունը դեղաթրված է։ Իմաստություն, գիտություն և լեզվի խոր իմացություն գստանան, երբ որ Հրաչյա Աջարյանի բառարանը թերթադեն և բարերու արմատները ճանան գտնել։ Թշպախտաբար բեդությունը ներկայիս, ավելի ճիշտ բեդությունը, ավելի ճիշտ վարչարարությունը հոգադարություն չի դանիլ լեզվի մաքրության։ Ինչ հիման վրա չեմ գիտեր, բայց ինչպես նախապես ասած եմ, Հայաստանի Հանրապետության սահմանադրության մեջ գրված է լեզվի մասին, թե Հայաստանի Հանրապետության պետական պաշտոնական լեզուն քրական հայերեն է և ոչ թե խոսակցական։ Կարելի չէ այով խոսիլ, կամ խիով խոսին, կամ համ ասելով, համ ազ, համ ազ, կամ դե ինչ,
Դեն թրքերեն է, թրքերեն գնշանագե ըսել, թրքերի երկու պար ունին ըսելու, սույլեմեք, դեմեք, դե ըսել է ըսե, այնապես հայերեն ուրդեղեն է, դե ինչ, թրքերեն է, Հայերս ենթարգված են շրջակա, քերիշխան, բռնի, կազանապարո, ասկերու, բարսիկներու, թուրքերու, մոնգոլներու, ազերիներու, ենի նույնիցք ռուսերու, անոնք ավելի քաղաքագիր կերպով քերիշխած են հայերու վրա, և աս լեզուներեն, հայերեն լեզուն աստված է, ավելի խոսակցականի մեջ է, կան թե քրագանի մեջ, քրագանը ներմուծված է մեծ մասան հայ մտավորականներու գոմմե, որոնք գերտային Սանտ Պետերսբուրգ, Թորբատ, Մոսկվա, մեկ կոմը, միս կոմը Գերմանիայում զանազան քաղաքները և Արեմտյան Հայաստանի և Կոնստանդնուպոլսո հայերը իրենց ավագները կգնային Եվրոպա, Անգլիա, Ֆրանսա, Իտալիա։ Եվ ժամանակ մնար, որ Կոնստանդնուպոլիսը բաժնված էր թաղամասերու, իտալական թաղամասը կար, ֆրանսական թաղամասը կար, անգլիական թաղամասը կար, ռուսական թաղամասը կար, և հայերը մեծամասնություն կկազմեին ոնտեղը։ Այս թաղամասերու մեջ, որ հայերը գաբրեին, այդ բարերը կկործածեին։ Նախաբեզ նչած են, զարթոնքի շրջանին, գազմավորվեցա մտավորական հայությունը բոլսո մեջ, որ աս թրքերեն, ֆրանսերեն, իտալերեն, անգլերեն բարերը վերլուծեցին և անոնց համարժեք հայերեն բարերը ստեղծեցին։ Եթե գարտա Քրաչի Աջարյանի հայերեն լեզվի պատմությունը, ադոր մեջ գտեցնակ, թե քանի օդար բարեր ունեցերենք, որ անոր համարժեք հայերեն բարերը գտնված են, շոգեգարկ, խմպակիր, լուսամփոփ, երկաթուղակից և այլն, և այլն։ 3000-ը ավելի օդար բարերուն համարժեքները ստեղծած են, հորինած են Կոնստանդնուպոլսո մեջ, որը շարնակված է, կամ միաժամանակ եղած է Վենետիկի Մխիթարյան վանքի մեջ, Սուրբ Խազարի մեջ, կամ Վիեննայի Մխիթարյաններու վանքի մեջ, անդեղի հայակետները, փանացերները, լեզվակետները մակրակորձած են հայերեն լեզուն։ Եվ 1850-ական թվականներեն, մինչև 1915-ը հայոց ցեղասպանությունը, աս գործի նվիրված են բոլոր մեր քրակետները։ Ադոր համար է, որ փյուրեղացած հայերենով Թանիել Վարժան իր ոդանավորները կրած է։ Դերյանը, ավելի ճիշտ ներողություն, Պետրոս Թուրյանը, մեծ արենցը, երբ որ 1800-ի վերջերու թերթերու մեջ հոդվածները գարտակ, գտեցնեք, որ ամեն մեկ 4 բառը կամ 5 բառը, 5-րդ բառը թրքերեն է, բոլսո մեջ կամ ֆրանսերեն է, իսկ Արևելյան Հայաստանի մեջ, Թիֆլիսի, Երևանի և Մոսկվայի մեջ ռուսերեն է։ Թերթադեցեք Վերք Հայաստանին Խաչատուր Ափորյանի քիրքը,
գգտնեք թրքերեն, արաբերեն, բարսկերեն, ռուսերեն հսկայածավալ բարեր։ Հիմա Հայաստանի համայնավարության ժամանակ Հայաստանի մեջ գոյացավ սերուտ մկրակետներու, որոնք նախանցախնդիր էին և գճանային որչապ կարելի օդար պարարի չգործածել, բայց խումբ մնալ հատված մգար, որ գհաբարդանային ռուսերեն բարեր գործածելով։ Ադոր համար հանրակիդարանային մինչև պարարանները կամ թերթերու հոտվածներու մեջ կտեսնեք հակին օդար բարեր։ Ադ սովորությունը մասամբ նվազեցավ 20 տարի առաջ, բայց ավելի, ասենք 50 տարի առաջ ասենք, ասենք վերջին Հայաստանի վերանգախնդրության ետքը, թեև հայերեն լեզվի մասին օրենք տրվեցավ, չհարկվեցավ այդ օրենք։ Սպիրկի նախարարությունը Հրանուշ Հակոբյանի շրջանին որոշանքեր տապեց, բայց գեսկատար էր, իսկ անգեի ետքը մասնավոր հոգածություն չեղավ։ Ընդհակառակը վարչաբեդենը սկսյալ, նախարարները, պետական պաշտոնյաները, լրագրողները, հաղորդավարները, հերադեսիլի պատասխանատուները օդար բարերը սովորականի մեջ կգործած են։ Իսկ թիմադեդրի մեջ, առանց չագերդի մեջ տնելու օդար բարերը համավարակի վերածված են։ Նույնիսկ պետական գարուցի, ասես National Academy կամ National Musical Center, այսինքն ազգային երաժշտական կենտրոն, Թադեր Էրկուտյան, որ Հայաստանի մեջ գցեն օպերա, Թադեր Էրկուտյան է, իսկ երաժշտական մասը իրեն գցեն ավելի կոնսերվատորիա, երաժշտանոց, հայերեն բարեր չեն գործածել։ Ադե ցավալին, նախանցախնդրություն չունին հայերեն լեզու մաքուր բայելու։ Մի քանի բարերու մասին պիտի ծառանամ, որ հաջախ հերադեցիլի գայաններին կհնչեն, գցե հայ պոստ պլաս, հայ ազգծա պոստ պլաս, պոստ նալ նամագադունն է, պլաս նալ արավելն է, հայ նամագադան հավելված, փոխանակցելու գցեն հայ պոստ պլաս, գցե պրոդուկտ կամ պրոդակտ, արդյունաբերություն, արդյունք, կսե ռեինկարնացիա, վերակենդանացու, վերջը կսե կոնֆեդերացիա, թաշնություն կամ համաթաշնություն։ Ասի սովորական դարձած է ամեն մարզիկի բեռնին մեջ կամ լրագրողի, որ մարզական լուրեր կդարած է, կսե սպորտ, հայերեն բար ունինք մարզախաղ, սպորտ բարը ֆրանսերեն է առաջացած, անգլերենի մեջ անցած է, որ կնշանակե խաղալով զվարճանալ։ Ներկայիս դարբեր իմաստ տարած է, ադոր համար հայերեն բարը ստեղծած են, մարզախաղ, այսինքն խաղալով մարզվին։
Կսե սեմինար։ Ատ պարը չեն ստուկապանած, նադեներ են պարը, որ երկու իմաստ ունի։ Մեկը գրոնավորներու թբրևանքն է, մյուսնալ քիդա ժողովական ծերնարգ է, իսկ հայ զարթոնքի ժամանակ բարը ստեղծած են, ասուլիս։ Ուրիշ մեկը ասել պիանիստ, պիանիստ հայերեն բար ունինք, թաշնագահար, իստը, որ լադիներեն է գուկա, վերջի եվրոպական լեզուներու մեջ անցած է, վերջածանց է, հայերեն ունինք դարբեր տեսակ, ունինք որդ, իջ, ող և հար։ Օրինակ բարմը գազում է որսորդ, ունենք հար, թաշնագահար, նվագահար, իջ, երկիչ, ող, նվակող։ Գտեցնակ, թե հայերեն լեզուի ինչպիսի հնարամդություն ունի և հարուստ է։ Կսե շախմադիստ, շախմադորդ, ուրի ամեն քաղաքի մեջ տարված է, Էվոկա բանկ, Ամերիա բանկ, Եվանյան բանկ, Աս բանկ, ինչ ուրդղ են ձակած է Աս բանկ պարը, իդալերեն միջնաթարյան պարը, բանկո կամ բանկա կնշեն նստարան, ժամանակի նացնու մայապոխները շուգայի մեջ ունեին աթորներ, անգյունները, աթորները գտնեին և հոնդեղը թրամը գպոխեին։ Վատ աթորները վերածվեցան կրասին յակներու, վերջի չենքերու և եղան բանկա, կան բանկո։ Հայրեն գսենք թրամադուն, ինչ կեղեցիկ պար է, թրամ և դուն, ուր որ թրամը գպահեն։ Ասկե ավելի պացադրական, իսկ գնախնդրեն իրենք իդալերեն է արնված, եվրոպական լեզունում մեջ տարածած պարը, բանկ պարը, և հայերեն լեզում, որ իմաստալից է, պացադրական, և ադի չեն կործած էր։ Հաջորդը, օպտիմալացված, այսինքն, լադիներ են հիմք ընդունված, ադոր որ ազանցած են ազված, ինչու չեն էլ սեն կերազանցված, մակուր հայերեն պար է, ուր ինչ մեկը սե բիզնես, է բարձ է, որ անգլերեն պար է, արև դուր գամ կործարկ, ակտիվություն, լադիներ են պար է, ակտ, կործ աշխատանք, ակտիվություն, աշխուժություն, գամ կործոն, ուրիշ պար, թիմ, խմպակ, ինտեգրում, լադիներ են պարը առած են, որ եվրոպական լեզուն անցեր են, ինտեգրե, գսե, ամփոխչացնել, գամ համալրել, ինտեգրում, ամփոխչացում կամ համալրում, կոմպակտ, սեղմ, ուրիշ մեկը ասել մարմնագրթության գետրոն, մարմինը չի գրթվիր, ուղեղը կգրթվի, սովորությունը կգրթվի, մտային թրությունը կգրթվի, գուսուցանվի։ Իսկ մարմինը, որ շարժումի հետ կապ ունի, գմարզվի, մարմնավարզական գետրոն,
Եվ ոչ թե մարմնագրթական կետրում։ Ուրեմն, ամենեն դպավորիչը և այ բաներին ֆիքսել, ուր կե ուր, ֆիքսել, ասֆիքսել, հայերեն բար ունինք, ֆիքս ասել է հաստատուն, հաստատել, ամրագրել, ամրապնդել, ատկե ավելի լավ բարեր կարելի է, ինչու համար միտիցեն ֆիքսել, կամ ասել կոնֆեդերացիա, կամ ասել սեմինար, նման 29,460 օդար բարեր գվախտան հայաստանյան հայերենի մեջ։ Ժողովուրդը նախանցախնդիր մտավորականները, լուսավորյալ հայերը պետք է փողոքեն, այբանեն հաղորդավարները, լրակրողները, պետական մարդիկ և իրենց ցուցադրեն մեր փառարանը, որ պրոֆեսոր Սարգսյանի հետ կազմած ենք և ներկայիս կպաշխենք բոլոր հայկական դպրոցներուն, որոնք կգոչվի վերնակիրն են կամ խորակիրը փառարանին անհարգի հաճախակի գործածվող օդար բարերու հայերեն համաժեքներու փառարան։ Անհարգի է, որովհետև այդ օդար բարը, որ գործածեն, անոր համաժեքը ունինք մենք հայերեն, հաճախակի և գրեթե ամեն օր կգործածվին այդ բարերը։ Ուրեմն, պիտի խնդրեմ, խնդրելով բան չեն ձեզ մե, որ չափ կարելի է օդար բարեր մի գործածեք, գործածեք մաքուր, զուլալ հայերեն բարերը, որպեսզի մեր մայրենին Հայաստանի մեջ մաքուր հասարակությունը գործածե և քրական հայերենը տարածվի։ Շնորհակալություն, կտեսնվինք հաջորդ անգամ։